Բարի երեկո, խոսքի իրավունքն արդեն եթերում է, զրուցելու ենք Էդգար Ղազարյանի հետ, ՀՀ արտակարգ դեսպանորդ եւ լիազոր նախարար, որը նախկինում զբաղեցրել է Լեհաստանում մեր դեսպանի պաշտոնը, բարև ձեզ, շնորհակալ եմ, որ համեցել եք զրույցի։ Տեսեք, ստորագրվեց հերթական փաստաթուղթը կամ տեքստը, որը շատերը բնութագրեցին որպես կապիտուլյացիայի երկրորդ արարը ազդարարող թուղթ։ Փաստ է, որ ստորագրվածում չկա ոչ մի խոսք Հայաստանի տարածքային բռնազավթման և նոյեմբերի 16-ի ադրբեջանական ագրեսիայի մասին, չկա որևէ խոսք գերիների մասին, Արցախի կարգավիճակի մասին էլ չեմ ասում, որ որևէ տառ անգամ գրված չէ։ Կուզեմ լսել ձեր դիտարկումը։ Դե ակնհայտ է, որ եթե նոյեմբերի 9-ի ստորագրած հայտարարությունը մեզ համար կապիտուլյացիոն բնույթի էր, և այս նոր հայտարարությունը հղում է անում այդ հայտարարությանը և դրա անվերապահ կատարման անհրաժեշտությանը, դրա դրույթների ակտուալությանը, դա նշանակում է, որ վերահաստատվում է կապիտուլյացիան, և բացի դրանից այս նոր հայտարարությունը հայկական դիվանագիտության երկրորդ ձախողումն է, որովհետև եթե առաջին հայտարարության տեքստում նշված է 8-րդ կետով գերիների վերադարձի մասին, և ըստ էության 1 տարվա ընթացքում Հայաստանի կառավարությունը չի հաջողվել գերիներ վերադարձնել, այն ինչ որ եկել են գերիները, դրանք եղել են բացառապես ռուսական կողմի և նախաձեռնությամբ և ջանքերով, և այդ մասին պաշտոնապես է հայտարարվել, իսկ մյուս գերիները, բացի դրանից, որ դատվում են ադրբեջանական դատարաններում, Բաքվի ծանր հանցագործությունների դատարանում և պատիժ են գրում ադրբեջանական բանտերում, Ադրբեջանը հայտարարում է, որ դրանք ռազմագերիներ չեն և դրանց որևէ պարագայում չի վերադարձնելու, անգամ այն դեպքում, երբ որ Հայաստանը պատրաստակամություն է հայտնել և 2 անգամ ադրբեջանական կողմին տրամադրել է հույժ գաղտնի ռազմական բնույթի տեղեկություններ, իրականացնելով ըստ էության հայրենիքի դավաճանության ենթադրել հանցագործություն, բայց դրա դիմաց չճանալով ոչ մի բան։ Բացի դրանից Սոչիում հանդիպման ժամանակ նաև հայկական կողմից ներկայացած անձնավորությունը խոսեց ադրբեջանական ուժերի կողմից Հայաստան տարած ներխուժելու մասին, բայց դա փաստորեն դարձավ զրույց օդի մեջ և որևէ կերպ չի անդրադարձել, չի ձևակերպել հայտարարության տեքստում, այսինքն ստացվում է, որ կողմերը դրան լուրջ չեն վերաբերվել և անտեսել են այդ ծայրահեղ ծանր ըստ էության ահազանգը, որը ներկայացվել է և որը իրողության իրական արտացոլում է։ Տեսեք, ինչպես և կանխատեսվում էր, պաշտոնական Մոսկվան բաց չթողեց առաջին ջութակի իր դերը և նախապես հայտարված բրյուսելյան հանդիպումից առաջ կազմակերպեց իր հովանու ներքո սեփական հանդիպումը։ Ինչ հարց լուծեց Ռուսաստանը այս հանդիպման կազմակերպմամբ իր համար։ Նախ ասենք, պետք է փաստել, որ Ռուսաստան այն պետությունն է, որին հաջողվել է նոյեմբերի 9-ին կանգնացնել պատերազմը, այսինքն ռազմական գործողությունները 2020 թվականի նոյեմբերի 9-ին կանգնեցվել են ռուսական կողմի նախաձեռնությամբ։ Ռուսաստանը նաև այն երկիրն է, որը կանգնեցրել է նոյեմբերի 16-ի ադրբեջանական ներթափանցումը Հայաստան և նրանց հետագա զարգացումը, առաջխաղացումը Հայաստանի տարածքում, այսինքն Ռուսաստանը գլխավոր դերակատարն է այս պատերազմի և դադարեցման և հետագա էսկալացիոն դեպքերը կանխելու կամ դրանց շուտ կանխարգելելու կամ ընթացքը խափանելու իմաստով։ Իսկ ինչ վերաբերում է բրյուսելյան հանդիպումից առաջ Մոսկվայի հանդիպումը, դա բրյուսելյան հանդիպումը ես կարծում եմ ուղղակի արկածախնդրության մի դրսևորում էր, որովհետև նոյեմբերի 9-ին, որ պետք է եռակողմ հանդիպում տեղ ունենար, այդ մասին վաղուց էր հայտարարվել ռուսական կողմից, և Հայաստանի վարչապետի պաշտոնը զբաղեցրած անձը իր 2 ժամյա մենախոսության ընթացքում հայտնեց, որ ինքն է հրաժարվել այդ հանդիպումից, հետո պարզվեց, որ առաջարկվել է նույն օրը առցանց ձևաչափով հանդիպում, նա հրաժարվել է նաև այդ հանդիպումից, հետո տվել է առաջարկվել է նոյեմբերի 15-ի հանդիպում, հրաժարվել է նաև այդ հանդիպումից, հետո նոյեմբերի 16-ին եղել է ադրբեջանական ներխուժում Հայաստանի տարածք, այդ ընթացքում պայմանավորվածությունը ձեռք բերվել բրյուսելյան հանդիպան վերաբերյալ, և ստիպված է եղել ինքը գլխիկոր նորից ներկայանալու նոյեմբերի 26-ին այնտեղ, որտեղ պետք է գնար նոյեմբերի 9-ին, այսինքն նոյեմբերի 16-ի ռազմական գործողությունները վստահ այս պահին կարելի է փաստել կարող էին չլինել, զոհերը չլինեին, չլինեին գերեվարումներ մեր զինվորին, որոնց մասին մենք մինչ օրս որևէ տեղեկություն չունենք, և այդ օրը գերեվարված մարդկանցից, թե նրանք ողջ են, թե սպանված են, երկրի առաջին դեմքը չճշտված տեղեկություն ունի, նույնիսկ ինքը չի տիրապետում այդ մասին, պաշտպանության նախարարությունը հայտնել է, որ ինքը կապը կորցրել է այդ մարդկանց հետ, չնշելով նրանց կոնկրետ կարգավիճակը, թե նրանք
գերեվարված են, թե սպանված են, թե ինչ վիճակում են գտնվում այդ մարդիկ։ Դրանք այդ ամեն եւ տարածքի ներխուժումը կարող էր չլինել, եթե Նիկոլ Փաշինյանը նոյեմբերի 9-ին ներկայանար այնտեղ, որտեղ ներկայացել է նոյեմբերի 26-ին։ Ձեր կարծիքով Սոչիի հանդիպումը, թղթի ստորագրումը վկայում է այն մասին, որ Ռուսաստանի դերը մեր տարածաշրջանում ամուր է, թե սա պարզապես ինչպես կան այդպիսի քաղաքական ուժեր եւ գործիչներ բնութագրող, որ սա խանդի տեսարան էր կամ նմանատիպ մեկ այլ բան Ռուսաստանի կողմից։ Ոչ, ես չեմ կարծում, որ խանդի տեսարանի մեկնաբանությունը այս դեպքում ճիշտ է, այն որ Ռուսաստանի ազդեցությունը այս տարածաշրջանում շատ մեծ է եւ որոշակի, շատ էական, դա նոր երևույթ չի եւ միայն այս հայտարարության տեքստով չի, որ դրա մասին պետք է պատկերացում կազմել եւ եզրահանգումներ անել։ Այս տարածաշրջանի երկրները գտնվում են Ռուսաստանի ամիջական ազդեցության ոլորտում, սերտ կապեր ունեն Ռուսաստանի հետ, խոսքը վերաբերում է ոչ միայն Հայաստանին, որը Ռուսաստանի հետ մի շարք միջազգային կազմակերպությունների, այդ թվում տնտեսական, ռազմաքաղաքական անդամություն ունի, այլ նաև Ադրբեջանի, որը ԱՊՀ-ի անդամ երկիր է եւ Ռուսաստանի ռազմավարական դաշնակիցն է, այդպես հայտարարում է երկու կողմից։ Նույնիսկ վերջին հանդիպման ժամանակ, եթե չեմ սխալվում, Ադրբեջանի նախագահն ասաց, որ իրենց հարաբերությունները Ռուսաստանի հետ ավելի են, քան ռազմավարական դաշնակցի հարաբերությունները։ Դա վկայում է այդ երկրի հետ տարածաշրջանի գոնե այս երկու պետությունների շատ ուղիղ կապի, շահերի ուղիղ առկայության մասին, իսկ Ռուսաստանը, ինչպես ցանկացած նորմալ այլ պետություն, հետևողական է իր շահերի առաջմղման, ամրապնդման, իր ազդեցության պահպանման իմաստով, առավել եւս, որ դա որպես կանոն ծառայում է նաեւ խաղաղության ստեղծմանը, խնդիրների լուծմանը եւ այլն, ինչի մենք ականատեսնենք։ Կարող ենք արձանագրել, որ ստորագրված հայտարարությունը չի պարունակում գետ 1 դրույթ, որը բխում է Հայաստանի ազգային շահից։ Արձանագրեցինք։ Հիմա հարց. իսկ ինչ ակնկալել Բրյուսելյան հանդիպումից։ Ես կարծում եմ, իհարկե պետք է արձանագրել, որ նոյեմբերի 9-ից սկսած որևէ փաստաթուղթ Հայաստանի շահերի հետ առնչություն չունի, եւ այդ փաստաթղթերի բովանդակությունը ենթադրում է Հայաստանի շահերի հաշվին այլ պետությունների շահերի իրացում։ Դա առավել քան ակնհայտ է, որովհետեւ եթե այնտեղ ներկայացվում է տրանսպորտային ապահովշրջափակումը որպես տնտեսական հնարավոր օգուտ, ես կարծում եմ որևէ լուրջ վերաբերմունք դրան չի կարող լինել, որովհետև մենք չենք կարող հիմա տնտեսական ապահովշրջափակման, ճանապարհային ապահովշրջափակման հարց քննարկել մի երկրի հետ, որը Հայաստանի տարածքում փակում է Երևան-Մեղրի միջպետական ավտոճանապարհը։ Եթե ապահովշրջափակման մասին է խոսքում, ի՞նչ նոր ճանապարհի փակելու եւ այլընտրանքային վտանգավոր կամ դժվար անցանելի ճանապարհների կառուցման հարցեր են հիմա քննարկվում եւ իրականացվում։ Հայաստանի շահերը ստեղծության գոյություն չունեն, քանի դեռ Հայաստանը ղեկավարում է Նիկոլ Փաշինյանը։ Սա միանշանակ է եւ չնել կարող լինել, տեսականորեն անգամ չեն կարող Հայաստանը շահեր ձևակերպի եւ առաջմղի այս կառավարության եւ այս վարչապետի պարագայում։ Իսկ ինչ վերաբերում է Բրյուսելյան հանդիպման, ես կարծում եմ, որ դրանից մեծ ակնկալիքներ պետք չի ունենալ, իհարկե ցանկացած ձևաչափում հանդիպումը պետք է ողջունել, դա հանդիպումների բացակայությունն է, որ կարող է լրացուցիչ լարվածություն ստեղծել եւ ցավոք սրտի 1 տարի պատերազմից հետո սա աստեղության, եթե հունվարի 11-ի հանդիպումը չդիտարկենք, սա Նիկոլ Փաշինյանի Վիլհամ Ալիևի ստեղծության առաջի հանդիպումները եւ նորից միջնորդավորված, այսինքն նրանք երկկողմ ձևաչափում երբեւե հանդիպում չեն ունեցել, եւ դուք շատ ճիշտ նկատեցիք, որ արցախյան խնդիր ընդհանրապես օրակարգից այս իշխանությունները դուրս է բերել, ԵԱԿ-ը Մինսկի համանախագահների ձևաչափում պետությունների ղեկավարների մակարդակով հանդիպում չի եղել, իսկ այդ ձևաչափը վերաբերում է Ղարաբաղյան խնդրի լուծմանը, ոչ թե Հայաստանի սահմանների կամ տրանսպորտային ապահովշրջափակման այս խնդիրներին։ Ինչքան շատ լինեն հանդիպումները, պետք է ողջունել նախաձեռնողներին, այսինքն Եվրամիությանն էլ պետք է շնորհակալություն հայտնել իր նախաձեռնության համար այս հանդիպման, բայց կարծում եմ դրանից ակնկալիքները շատ պետք չունենալ, որովհետև ոչ Հայաստանն է Եվրամիության անդամ երկիր, ոչ Ադրբեջանն է Եվրամիության անդամ երկիր, եթե Հայաստանը նույնիսկ 2017 թվականի ՍԵՊԱ-ի համաձայնագիր ունի, ապա Ադրբեջանը այդպիսի պարտավորություններ էլ պայմանագրային չունի Եվրամիության հանդեպ, հետևաբար Եվրոպական միությունն էլ ինքը տնտեսական քաղաքական միավոր է, այսինքն ռազմաքաղաքական կազմակերպություն չի, հետևաբար չունի
որևէ այլ տիպի ազդեցություն տարածաշրջանի գործընթացների վրա ազդեցություն։ Իրանք պարզապես արևելյան գործընկերության այդ համաժողովի շրջանակներում ստեղծել են հավելյալ հարթակ այս երկու պաշտոնյաների հանդիպման համար։ Նույնիսկ մեր ռազմագերի տղաների ազատ արձակման հարց չի կարող լուծվել Բրյուսելում, հաշվի առնելով, որ Եվրամիությունը, ասենք, ունի համարում մարդու իրավունքների և ժողովրդավարության ջատագով երկրի։ Ես չեմ կարծում, որ այդ խնդիրը այդ Եվրամիությունը իր ուշադրության կենտրոնում կպահի։ Դա թողնված է Հայաստանի և Ադրբեջանի ղեկավարներին, իսկ Հայաստանի ղեկավարը չունի այն աստիճանի կամք, հեղինակություն, կշիռ կամ ցանկություն միգուցե, որպեսզի այդ խնդիրը լուծի, եւ կարծում եմ, որ ինքը արդեն համոզվել է, որ ինքի վիճակի չէ այդ խնդիրը լուծելու։ Դրա համար, եթե այս տարի նախընտրական շրջանում ինքը բոլոր ռազմագերիներին իր եղբայրներն էր համարում, որոնցից 15-ի վերադարձը որակում էր որպես իր եղբայրների վերադարձ, իսկ մյուս եղբայրներին ասում էր, որ նրանք դեռ 2 ամիս էլ կարող են սպասել, եւ այդ գերիները ադրբեջանական բանտերում պայքարում են Հայաստանի անկախության համար, վերջերս նա այդ մարդկանց հակված էր հանցագործներ անվանել, որոնք պետք է քնվի նրանց յուրաքանչյուրի գերության հայտնվելու փաստը և պատասխանատվության ենթարկվեն։ Եվ սա ասում է, որ մարդիկ, ովքեր հիմա Ադրբեջանի բանտերում պատասխանատվության են ենթարկվում, դատվում են նրանք ըստ էության այդ իրականանումը Նիկոլ Փաշինյանի ցանկությամբ և նրա կամքով։ Հանրագումարի բերելով տեղի ունեցածը, դեռ տեղի ունեցող իրադարձությունները, ինչպես նաև մեր այս հարցազրույցի ընթացքում խոսացածը, ունենք արդյոք իրավունք, պաշտոնական Երևանը նկատի ունեմ, ես եւ դուք չէ, նեղանալու աշխարից եւ մասնավորաբար Ռուսաստանից։ Կարծում եմ, որ ոչ, որովհետեւ մենք ոչ թե պաշտոնական Երևանը, այլ մենք որպես Հայաստանի քաղաքացիներ, եւ դու պետք է նեղանանք, եթե դա այդպես է կոչվում, մեր իշխանություններից, որոնք չեն կարողանում ղեկավարել մեր երկիրը, չեն կարողանում ձևակերպել օրակարգ, առաջ մղել մեր պետության շահերը, եւ ոչ մի պարագայում չի կարելի մեղադրել այլ պետությունների, ովքեր առաջնորդվում են իրենց սեփական շահերով եւ փորձում են առաջ մղել իրենց պետությունների շահերը։ Մենք ոչ իրավունք ունենք դրանում մեղադրել ոչ Ռուսաստանին, ոչ Ադրբեջանին, ոչ Թուրքիային, ոչ Իրանին, ոչ Եվրամիան, որևէ մեկին մեղադրելու իրավունք մենք չունենք։ Յուրաքանչյուր պետություն, յուրաքանչյուր միջազգային կազմակերպություն առաջնորդվում է իր իսկ շահերով։ Ստեղ դիվանագիտության հաջողությունն է, որպեսզի յուրաքանչյուր այլ պետություն կարողանա ձևակերպի իր օրակարգը, իր շահերը և հաշվի առնելով աշխարհաքաղաքական իրողությունները, դրանք հնարավորինս առաջ մղի։ Ես կարծում եմ, որ 2018 թվականից մենք ունենք տապալված դիվանագիտություն, որի հետևանքնը եղել է նաև այս ողբերգական պատերազմը և հետ պատերազմյան շրջանի շարունակական ձախողումները հայկական օրակարգի և հայկական խնդիրների վերաբերյալ։ Քանի որ մեր ազգաբնակչության միստվար զանգվածը ցավոք սրտի հացիվ է և ոչ բանիվ, այսինքն հայրենիք հող, չգիտեմ, զոհված երեխաներ, մարդկային կյանքեր դրանց համար նշանակություն չունի, քանի դեռ իրենց ընտանիքին չի դիպչել, միգուցե սա կազդի նրանց բանականության, եթե կարելի է դրան այդպես կոչել, վրա, որ հունվարի 1-ից խմելու ջուն է թանկանում, փետրվարի 1-ից էլ էլեկտրաէներգիան, այս մասին դուք շատ հետաքրքիր գրառում էիք այսօր Facebook-յան արել, որ այն բոլոր մարդիկ, ովքեր որ այն ժամանակ պայքարում էին էլեկտրիկ Երևան, չգիտեմ, տրանսպորտի թանկացում եւ այլն եւ այլն, հիմա առնվազն պետք է դուրս գան փողոց, չէ՞ կարծում, որ տրանսպորտն էլ 50 դրամով թանկացնել նոր կարող է դուրս գան հիմա հլը ժամանակը, չէ՞։ Այո, դա հենց դա է ցույց տալի, թե հասարակությունը, որ 2015 թվականից տարբեր նախաձեռնություններով քաղաքացիական ակտիվություններ ցուցաբերում, դրան կարելի ավելացնել նաև ընդամենը 1 ջրթրշկանի ջրվեժի վրա հիդրոէլեկտրակայան կառուցելու գաղափարը, կամ կինո Մոսկվայի ամառային դահլիճը քանդելու հետ կապված, որտեղ քաղաքացիական ընդվզում էր, մարդիկ հավաքում են եւ պարզվում է, այդպիսի այս մեր պրոբլեմների համատեքստում, այսպիսի փոքր խնդիրների նկատմամբ քաղաքացիական ակտիվություն ցուցաբերող մարդիկ նույն իրավիճակում, նույն կարգի խնդրի հետ կապված, ինչ են ցուցաբերում քաղաքացիական անսովոր պասիվություն, դա նշանակում է, որ նրանք կամ անազնիվ են գտնվել ժամանակին 2015 թվականից իրենց պայքարում, կամ հիմա են կորցրել իրենց քաղաքացիական էությունը եւ կեսվածքը։ Նույնը վերաբերում է այլ երևույթների դեմ պայքարին, այսինքն եթե մարդիկ
անհանդուրժող էին նախագահի եղբոր հարստանալու հետ կապված, ապա ինչի նրանք հանդուրժում վարչապետի տիկնոջ միլիոնավոր դոլարների տնօրինումը կամ ազգային ժողովի նախագահի եղբոր ոչ մրցակցային կոռուպցիոն ակնհայտ սկանդալները կամ վարչապետի աշխատակազմի ղեկավարի տեղակալի շուրջ ընթացող կոռուպցիոն զարգացումները։ Այսինքն պետք է հասկանալ, մարդիկ երևույթներին են դեմ եղել, թե մարդկանց են դեմ եղել։ Եթե նրանք երևույթներին են դեմ եղել եւ հիմա լուրը են, նշանակում է նրանք անազնիվ են եղել։ Հա, մեկ էլ բացի տրանսպորտից հացը մինչև 1000 դրամ չդառնա, ինձ թվում է ոչ մեկ չի դուրս գա փողոց։ Նո, արդեն դառնում է։ Հիմա օրինակ ես բենզինը մեքենան լիսկավորում եմ շատ ավելի բարձր գնով, քան անցյալ տարի, կամ նույնը պարենային մենք մեր ընտանիքում մեր ամսական գնումներում զգում ենք այն գնային տարբերությունը, որը կար թեկուզ նախորդ ասվա տարվա նկատմամբ 2018-ից միակ ապրանքը թերևս որ կարճատև ժամանակահատվածում էժանացել է եւ մեծ ոգեվորություններ առաջացրել հասարակության մեջ, դա բանանն էր, որը նորից վերականգնել է իր նախկին գնային մակարդակը։ Բենզինի պահով ասում են միևնույնն է իրանց վրա չի ազդի, որովհետեւ իրենք միևնույնն է 1000 դրամի են լցնում, այդ հայտնի անեկդոտի նման։ Մի խոսքով շնորհակալ եմ, հումորի ենք տալիս, բայց ողբալի վիճակ է։ Շնորհակալ եմ հարցազրույցի համար։ Հայկական երկրորդի եթերում խոսքի իրանքն է դրանից օգտվեց Էդգար Ղազարյանը, իսկ մենք կհանդիպենք, ցտեսություն։ Օրվա հարցը՝ տարբեր տեսանկյուններից առանց անկյունների սեղանին։ Սա խոսքի իրավունքն է, ես Շավարժ Գևորգյանն եմ, եթե ուզում եք բաժանորդագրվել YouTube-յան մեր ալիքին, հղումը էկրանին է։